Tarım CBC FM'in orijinali Tovarkum'un akısıpı olmadığı Nigar Cemalıyev, Sabina Bayramı. Polisi Çorsin Adırbeçeyin Xaqa İlham Aliyeva Jamanıyla Qazaxıstanın Mayrakaq, Astanayan Qaxıçan Palat Masnaqçılı Şanxay Hamagursaqçan Qazmakirbçan Plüs Zivaçapı Fandipana. Ays masin tığıqütünü zətəqvaz Adırbeçeyin Hanapetçan Rekavari Paştonakan Qaykom. İlham Aliyevin Demavoriyla Qazaxıstanın Xaqa Qasım Jomart Tokayeva. Adırbeçeyin Xaqa İlham Aliyeva Şnorhavuraka Namakiyağı Laminina Xaqa Joseph Biden'in. Namakom İlham Aliyeva Şnorhavurile Joseph Biden'in ev oş Amerika Tijovurti'n ankaqtiyan orvartiyev. İlham Aliyeva'n gıcılı var Adırbeçeyin Ahatok Nşanakutin etali Saminiyet Harabörsünürin. Nşel var yerku yerkırnarı Mish Sertorin Hamagursakçılin, Taratsaşşanayın Bart Marta Haravarneri Lutzman, Habekşuçandın Paykariyev, Mijazgayın Amutanguçan Apohuman Harçarum. Adırbeçeyin Xaqa Barsırıgın hatı Laminik Omis Saberbo Xuzoracakçın Adır Beçeni energetik razmavarutyan ev harafayın gazayın Mijanskina xaqı tirakan asman gorsum. Voroyakan dere xaqum Evropa energetik amutangutyan apohuman gorsum. Namakum nashvume vor Adırbeçan Lenelov hayastaniyet xaqutyan payam nagriyev drahim narar hink skızmıkları naxadzarnovu mştapes xaqakan kamke dırsa vurum araç mığılu xaqutyan orakarkı. Aysamatakistum İlham Aliyev barsıra gınatıl Washingtoni vajrakan tünü şarnak yolu acaksıl hayastaniyet harabörsünleri karkorman gorsun tatin tarzaştanum kayun xaq Ağustos'un hastalığı hamar, xaq paymana grip atrastman gorsun tatsin. Astanayum qayatsats handipman jamanak Naxaqah İlham Aliyevi şnorhakalutyun e haytnel Qazaxıstani reqavar Qasim Jomart Tokayevin Adırbeycani yev Hayastani miçev qorzuntatsin ajaktselu hamar. Pedutsyan reqavarın şele vor Adırbeycan u Qazaxıstanı dragan dinamika unen bolor volortnerum voron knarkver yev hamazaynetsvelen. Menk aktivoren zpaxvumenk transportayin yentakarutsvaskneri het kapvats hartserov. Menk himnakanum ashxatumenk vorpes mek tim Անդրկասպյան տրանսպորտային երթուղու վրա։ Իհարկե, այս թեման մանրամասն կքննարկվի այսօրվա և վաղվա միջոցառումների ժամանակ։ Նաև այս թեման հիմնականը կլինի թուրքական պետությունների կազմակերպության ոչ պաշտոնական գագաթնաժողովում, որը տեղ է կունենա ընդամենը մի քանի օրից, և մենք ուրախ կլինենք ձեզ կրկին տեսնել Ղարաբաղում, ասել է նախագահ Իլհամ Ալիևը։ Adırbeçeni veraberiyel haytararçın raparakilu Evropa'yı xorurti xoştan gümlerikan Xargelman komitayı voruşumu mezmut xora apsosan karaçasırıc. Aysmasin haytarili Adırbeçeni artgorsna xararçın mamlis arayucan gəkavar Ayxan Hacızadın. Raxoskov komitayı nihetçukuz xoştan gümleri evan martkayın kam ajana patvucunu nıvastasnoğ veraberimin ki kam padjikan Xargelman masin Evropakan konvensiyayı pahancı annaxadı voruşum ekayacırıl amboğurçyan raparakil 2022 tfakanin Adırbeçen katarasaysi Արդյունքների մասին զեկույցը առանց մեր երկրի համաձայնությունը ստանալու, բայց այն, որ այս մոտեցման արդարի և անհիմն, այն հարցերը առաջացնում իրավական տեսանկյունից ընդգծել է Այխան Հաջազադեն։ Չինական կողմը վճռական օրենաջակցում է Ադրբեջանական կողմի առաջարկած խաղաղության օրակարգին և հակարդյունավետի համարում աշխարհակահաղական ինտրիգները, որոնք հողված են արժակատման պահպանմանը։ Այս մասին ասված Աստանայում ընդունված ռազմավարական գործընկերության հաստատման մասին Ադրբեջանի Հանրապետության և Չինաստանի ժողովրդական հանրապետության համատեղ հռչակագրում։ Հռչակագրի համաձայն ահաբեկչությունը, անջատողականությունը և ծայրահեղականությունը լուրջ վտանգ են ներկայացնում ոչ միջազգային հանրության համար և պահանջում են ընդհանուր ջանքերի միավորում այդ մարտահրավերները կանխելու և հակազդելու համար։ Փաստաթղթում նշվում է, որ Ադրբեջանը Չինաստանը պատրաստ են քննարկել արևտրատնտեսական դաշտում պայմանագրի գիտական բազայի կատարելագործում ակտիվորեն ուսումնասիրել արևտրի և ներդրումային ընթացակարգերի ազատականացման և պարզեցման ինստիտուցիոնալ մեխանիզմի ստեղծման հնարավորությունը։ Նշվում է, որ կողմերը հաստատում են իրենց համուր աջակցությունը ԱՀԿ-ի հովանու ներքո բազմակողմ արևտրային համակարգին։ Չինական կողմը աջակցում է Ադրբեջանի ակտիվ մասնակցությանը միջազգային բազմակողմ արևտրային համակարգի զարգացմանն ու համագործակցության, ինչպես նաև արևտրի համաշխարհային կազմակերպության անդամակցության շրջանակներում Ադրբեջանի ձեռնարկած գործողություններին։ Ադրբեջանը, Թուրքիան և Պակիստանը մտադիր են բարբերաբար համատեղ երկկողմ զորավարժություններ անցկացնել։ Այսպես Ադրբեջանի, Թուրքիայի և Պակիստանի ղեկավարների նախորդային անցկացված երկկողմ հանդիպման ժամանակ որոշվել է համատեղ երկկողմ զորավարժություններն անցկացնել կանոնավոր կերպով։ Հիշեցնենք, որ երեք երկրների հատուկ նշանակության ստորոպաժանումների ներգրավմամբ երեք եղբայր համատեղ զորավարժություններն առաջին անգամ անցկացրել են 2021 թվականին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են նաև ռազմական նշանակության արդադրանքի համատեղ արդադրության հարցեր։
Ադրբեջանի և Չինաստանի միջև ավանդական բարեկամության համագործակցության հարաբերությունները վերջին տարիներին զարգացնում են վերընթաց ուղեցրով։ Այս մասին հայտարարել Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի ծառայության ղեկավար Այխան Հաջազադեն։ Ադրբեջանի և Չինաստանի ղեկավարների միջև բարեկամական համագործակցության անկեղծ հարաբերությունները մեծ խթան հաղորդեցին միջպետական հարաբերությունների զարգացմանը, և այս հանդիպումը ևս մեկ անգամ ցույց տվեց, որ ադրբեջանա-չինական քաղաքական կապերը իրենց պատմության մեջ ամենաբարձր մակարդակի վրա են։ Չինաստանը միշտ պաշտպանել է Ադրբեջանի տարածքային ամբողջականություն ինքնիշխանությունը, իսկ Ադրբեջանը միշտ աջակցել է միասնական Չինաստանի քաղաքականության հանդիպման ընթացքում Ադրբեջանի և Չինաստանի ղեկավարները որոշել են մեր պետությունների միջև հարաբերությունները որակապես նոր մակարդակի հասցնել և հանդես են եկել ռազմավարական գործընկերության հաստատման մասին համատեղ հռչակագրով հիմնված փոխադարձ հարգանքի, իրավահավասարության, վստահության, փոխադարձ աջակցության, փոխշահավետության և համագործակցության սկզբունքների վրա նշել է Այխան Հաջազադեն։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց ձեղումների եղանակ, սակայն գիշերը թերակղզու որոշատվածներում կդդվի կարճատև անձրև, քամին հարավարավելյան, օդի ջերմաստիճանը, գիշերը կկազմի 20-24, ցերեկը 30-35 աստիճան տաքություն, Ադրբեջանի մարզերում կդդվի հիմնականում առանց ձեղումների եղանակ, սակայն որոշ լեռնային շրջաններում սպասվում է անձրևոտ եղանակ, տեղ-տեղ անձրևները կլինեն հորտառատ, սպասվում է ամպրոպ և կարկուտ, օդի ջերմաստիճանը, գիշերը կկազմի 20-24, ցերեկը 31-36 աստիճան տաքություն, լեռնային շրջաններում գիշերը 8-13, ցերեկը 15-20 աստիճան տաքություն, Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 25-30, Աղդամում, Ֆիզուլիում 30-32, Ջաբրայելում, Զանգելանում, Գուբատլիում 28-30, Լաչինում և Քելբեջարում 20-25 աստիճան տաքություն։ Արուրիերկու ու 7 FM